Հաջորդ վերցնում ենք մակարոնը, 20 րոպե էր տուփի վրա գրած, աղաջրի մեջ եռացնում ենք, քամում ենք, վրան լցնում ենք սառը ջուր։ Այստեղ ուրեմն սոխառած ենք անում, ես բան եմ արել, աղացած սոխով եմ արել, որտեվ հարսիկս չի սիրում։ Սոխառած եմ արել տոմատով, մեջը աղացած միս։ Հիմա ես կարտոֆիլները մի կողմը կարմրացնում եմ, շուռ եմ տալիս եւ սկսում եմ հավաքել։ Այդ ընթացքը ցույց կտամ։ Մի կողմը կարմրելուց հետո գազը լավ ցածրացնում ենք ու սկսում ենք հավաքել։ Մակարոնը սենց լցնում ենք, շտկում ենք թեթև ու սկսում ենք վրայից լցնել աղացած մսով սարքած այս սոուսը։ Այտենց երեք շերտով։ Լավ լցնում ենք առատ սենց։ Սենց մինչև վերջ հավաքեցինք, փակում ենք անձեռոցիկով, բերանը դնում ենք և ամենացածր աստիճանի տակ 20 րոպե թողնում ենք։